Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Օրհնյա լինի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, սիրելիներ, որ իրոք մեզ կյանք ա պարգևում ամեն անգամ, որ մենք իրա ներկայության մեջ կանք, եւ ամենամեծ բանը, որ Տերը ողորմություն ա երկարում, իրա խոսքը չի կտրում մեզանից, այդ խոսքը անխարդախ կաթի նման միշտ կերակրում ա մեզ, որպեսի մենք կարողանանք Քրիստոսի լերման հասակին հասնել, սիրելիներ։ Ու թող Տեր օրհնի այսօրվա իր խոսքը, եւ բոլորիս հատուկ լսելու ականջ տա, սիրտ տա, մեր սրտերը պատրաստի, որ այդ խոսքը մեր սրտի մեջ պտուղ տա, սիրելիներ, իր անվան ու փառքի համար, ամեն։ Այսօր կարդալու ենք Հակոբոս առաքյալի նամակից առաջի գլուխ 19-րդ տնից, սիրելիներ։ Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Իմ սիրելի եղբայրներ, իմացեք այս բանը, թող ամեն մարդ արագաշարժ լինի լսելու մեջ, ծանրաշարժ խոսելու եւ բարկանալու մեջ, որովհետեւ մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի կատարում, ուստի դեն գցելով ամենայն աղտեղություն եւ չարիքի ավելցուկ հեզությամբ ընդունեք ձեր մեջ սերմանված խոսքը, որ կարող է փրկել ձեր հոգիները։ Խոսքը կատարողներ եղեք եւ միայն լսողներ, եւ միայն լսելով մի բավարարվեք, մոլորեցնելով ինքներդ ձեզ, քանի որ խոսքը լսողն ու չկատարողը նման է մարդու, որ հայելու մեջ ակնապիշ դիտում է իր սեփական դեմքը, նայելով տեսնում է իրեն, անցնում գնում է եւ անմիջապես մոռանում, թե ինչպիսին էր ինքը։ Իսկ ով աչքերը հառած ազատության կատարյալ օրենքին եւ դրա մեջ հարատևում է, նա լսում է, չի մոռանում, այլ կատարում է, նա իր արածի մեջ երանելի կլինի, ամեն։ Եկեք միասին անդրադառնանք Հակոբոս առաքյալի այս նամակին, սիրելիներ, ասում է, իմ սիրելի եղբայրներ, երբեմն մարդիկ կան Աստծո խոսքը կարդալուց, ասում ավելի շատ եղբայրներին ասում, քան քույրերին, բայց մենք պետք է իմանանք, որ այդ ժամանակ եբրայերենի մեջ, երբ որ ասում է եղբայրներ, քույրերն էլ մեջն են, մենք չպետք է այս բանը մոռանանք, եւ մենք հիշենք, որ եթե ասում է եղբայրներ, ուրեմն բոլորիս է վերաբերվում, հա։ Իմ սիրելի եղբայրներ, իմացեք այս բանը, թող ամեն մարդ արագաշարժ լինի լսելու մեջ։ Աստծո խոսքի մեջ լսելը հավասարա կատարելուն, որ մարդը իրոք լսի ու կատարի, բայց այստեղ Հակոբոս առաքյալը կոչ է անում, որ մենք քրիստոնյաներով արագ լսողներ լինենք։ Այսօր մի հատ մեզ ծայրահեղություն կա, մենք լավ արագ բամբասանքներ ենք լսում, չգիտեմ, տհաճ խոսակցություններ, տհաճ հաղորդումներ, զրույցներ եւ այլն, հա, բայց առաքյալը մեզ այս արագ լսելը խորհուրդ է տալի, որ մենք իմաստուն բաները լսելու մեջ, Աստծո խոսքը լսելու, հասկանալու մեջ մենք արագ լինենք։ Եվ հակառակ սրան շարունակելով ասում է, եւ դանդաղաշարժ, ծանրաշարժ եղեք խոսելու եւ բարկանալու մեջ։ Մի ինգեր ունեմ շատ այդպես հետաքրքիր մարդ, իր ամբողջ կյանքը կարելի ասել նվիրել էր տարբեր հոգեբանական դասերի եւ այլն, այդպես մարդկանց վերաբերմունքի վրա շատ ուշադրություն էր դարձնում։ Մի օր հետը զրուցում էի, ասես Լևոն, ելեն մարդուն նայի, նայեցի, ասում է, բան չես տեսնում, ասում եմ, չէ, ասում է, նայ, աչականջը կարմրած է։ Ասում եմ, հա, ի՞նչ անեմ, ասում է, տես, այդ ականջով այն զրույցն է ուզում լսի։ Ասես, ի՞նչ էր դու նկատում։ Ժողովուրդը մի հատ խոսք ունի, չէ՞, խլշացնել, ականջը ցենց լարում ես, որ լսես, ու իրոք այտենց բան կա, որ ականջը ցենց լարում ես, կենտրոնանում ես այդ ականջի վրա, կարմրում է, այսօր շատ հետաքրքիր բան է։ Մենք սպրյոմները չեմ ասում, որ գնաք շոր բաներ լսեք, այլ ասում եմ, որ մենք արագ լինենք Աստծո խոսքը լսելու մեջ, սիրելիներ։ Ինչի՞ է սա կարևոր։ Աստծո խոսքը արագ լսելը կարևոր է, որովհետև կյանքի ու մահվան հարցը։ Պատկերացրեք, Մովսեսին Աստված ասում է,
Ժողովրդին ասա, գառնուկը մորթված գառնուկը արյունը կսեն դրան դիկներին, հակած կապած այս ձևի ուտեք, չէ՞ հրանգներ ա տալիս, որ այդ գիշեր պետք է հրեշտակ անցներ եւ անդրանիկներին կործաներ։ Պատկերացրու՞ չլսես ժողովուրդը։ Հա, համբերի Տեր Աստված, մի 3 ժամ հետո նոր կանենք, չէ՞։ Երբ որ մեզ է սիրելիներ Տերը ինչ որ բան ասում, մենք ականջի հետև չգցենք, մենք հենց այդ պահին ասենք։ Կարդում ենք նոր երգեցին, չէ՞, Տիրամոր մասին, տեղեր կամենք ավետարանի մեջ, կարդում ենք Աստված Հովսեփին ասում է, հենց հիմա գիշերով մանուկ առ փախի Եգիպտոս, չի ասում սպասի Լուսադեմի եւ այլն, լսելը կարեւոր է, որ այդ պահին Տերը ասեց, ուրեմն այդ պահին անեն։ Ուրեմն մեր համար որպես քրիստոնյաներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Աստծո խոսքը Հակոբոս առաքյալի միջոցով մեզ կոչ է անում արագ եղեք լսելու մեջ։ Մենք որպես երեխաներ արագ լսենք մեր ծնողներին, այսօր տեսեք ընտանիքների մեջ ինչի է շատ անգամ այսպես բողոքի ալիքներ։ Ծնողը երեխային ոչ թե մեկ անգամ ասում, այլ 10 անգամ ասում, այդ երեխեն նույն բանը, քեզ ասեցի արա, քեզ ասեցի սենց արա, նենց արա, տեսնում ենք երեխեն չի լսում, ինչի, ինչու չի հասկանում մեր երեխեն մեկ անգամից։ Այն օրը փորձ եմ դրել, պարապունքի ժամանակ երեխեքին ասել եմ, եկեք այսօր, ինչ որ կասեմ, մեկ անգամից ենք անելու։ Ու բավականին ստացվեց, ասեցի դե տնային աշխատանք, գնում եք տուն, նույնը ձեր ծնողները, ինչ ձեզ ասում են, մեկ անգամից եք անում, չեք թողում երեք անգամ ձեր ծնողը ասի, հենց այդ մեկ անգամից, ասում ա, այս աղբը տար թափի, ասում ա, վեր կա ձեզ արա, վեր կենամ անեմ։ Երբ որ մենք սովորենք մեզ վարժացնել, քիչ հետո կկարդանք ինչ է այսի կարևոր, արագ լսելը, կտեսնենք, որ հոգևոր կյանքի մեջ էլ օրհնություններ կլինի, սիրելիներ։ Ուրեմն առաքյալը ասում է արագ եղեք լսելու մեջ, եւ ծանրաշարժ ասում է խոսելու եւ բարկանալու մեջ։ Ես ինձ էլ եմ շատ բռնացնում, ես ինձ վրա այդ շատ եմ աշխատում այս հարցով, մեկը դեռ հարցը չվերջացած, ուզում եմ պատասխանեմ, խոսեմ, շտապում եմ պատասխանելու ժամանակ, ամեն մեկս տարբեր խառնվածք ունեմ, բայց մի կարևոր բան կա, որպես քրիստոնյաներ չպետք է ասեմ, հատը ես սենց եմ, չկա հատը, չկա ես այսպիսին եմ ու վերջ, կա Աստված, եւ Աստված կոչ է անում, ասում է ինձ նմանվեք Հիսուսը, վատ բնավորության գիծ ունեմ, վատ շարժու ձև ունեմ, սխալ մտածելակերպ ունեմ, չմնամ այդ մակարդակին, Քրիստոսին նմանվեմ, Աստծուց սովորեմ, հիշում եք նախանցած խարոզը, մենք սովորենք Աստծուց սովորել եւ մեր բնավորության գծերը քայլ-քայլ փոխել, դառնալ այնպիսին, ինչպես որ մեր Տերն է ուզում մեզանից։ Ուրեմն Աստված ծանրակշիռ եղեք խոսալու մեջ, շատ դժվար է սիրելիներ, այսօր հեռուստացույցը միացնում են, խոսում են, հեռախոսները մեր փոխարեն խոսում են, մարդիկ կան թարմ ականջներ են ճարում, խոսում են, անընդհատ խոսում, խոսում են, բայց մենք Աստծո խոսքը մեզ ասում է ծանրակշիռ եղի, մի քիչ հանդարտ մնա, խաղաղ մնա եւ փորձի ասում է լսես։ Ինչի ա խոսելու հետ բերում բարկությունը առաքյալը։ Սա մի մեղք ա, որ կարծես թե բոլորս գործում ենք նամանավանդ այս վերջի ժամանակներին։ Մարդիկ կան բարկանում են իրանց մեջ, իրանց են վնասում, մարդկա բարկանում ա կողքին ճառարկաներ տենում ա, սկսում ա կոտրել, մարդկանում վրա բարկանում ա, այդ մարդուն ա վնասում, բարկությունը շատ ծանր հետևանքներ ունի, բայց առաքյալը ասում է մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի գործում։ Գիտեք, կարանք մենք արդար տեղը բարկանանք, երեխես չարություն անում, շատ արդար տեղը բարկանում են, բայց այդ բարկությունը, եթե ես չեմ կարողանում ղեկավարեմ, այդ բարկությունից առաջանում է ինչը, անպատվելը, սկսում եմ երեխուս անպատիվ խոսք ասել, սկսում եմ կնոջս անպատվել, տեսեք, ծանր հետևանքներ ա թողնում։ Դրա համար Աստված մեզ մեկ այդտեղ կոչ ա անում, ասում ա, արևը մայր չմտած, չէ, բարկությունից, ասում ա, հաշտվի, չթողնենք, որ բարկությունը մեր մեջ մնա այդ մեղքը, մենք կարողանանք Աստծո խոսքով պայքարենք այդ մեղքի դեմ, սիրելիներ։ Ուրեմն Հակոբոս առաքյալը ասում ա, ծանր պահեք ձեզ խոսելու մեջ եւ ծանր պահեք ձեզ բարկանալու մեջ, բարկացող մարդը իրան այլևս չի կարողանում տիրապետի։ Տեսեք, մենք ասում ենք, այս մարդը հարբած է,
Հարբած մարդը արդեն չի կարողանում իրան ղեկավարի։ Այդ հեղուկը թույնը արդեն անցել է իր արյան մեջ, ինքը չի հասկանում ինչ անում։ Եվ շատ անգամ, երբ որ այդ մարդիկ հանդարտվում են, հաջորդ օրը արթնանում են, իրանք էլ չեն հասկանում ինչ են արել։ Ճիշտ բարկացող մարդն էլ այսպես ցասում առաջանում մեջը, եւ սկսում ենք արդեն ամենամտերիմին էլ կարանք մենք վնասենք, մեր շարժումները չղեկավարենք։ Դրա համար միշտ մնանք Աստծո խոսքի մեջ, Աստծո ասած այդ հպատակության տակ։ Ուստի դեն գցելով ամեն ախտեղություն, նայեք, առաքյալը մեզ ասում, դուք եք դեն գցողը։ Մարդը ասում է, ես սենց եմ, չեմ փոխվում, չի լինի այդպես։ Մենք որպես ազատ մարդիկ կամք ունենք, մեր կամքի գործադրումով մենք պետք է հոժարենք այդ չար բանից հրաժարվելու։ Ու ես միշտ այդ օրինակն եմ ասում, չի կարա մի մարդու ատամը ցավա, այդ մարդը մոռանա ատամնացավը, ուրիշ բաներով զբաղվի։ Ամբողջ ուշք ու միտքը ի՞նչ է լինում, կենտրոնանում ատամնացավի վրա։ Ճիշտ այսպես, եթե մի հատ տհաճ մեղք ունենք մեր կյանքում, սիրելիներ, մի հատ չեն, շատն են, բայց այն ամենաանանգստացնող մեղքը, եկեք կենտրոնանանք այդ մեղքի վրա, տանենք Աստծո առաջ, ասենք, Տեր Հիսուս, տեսնում ես, դժվարանում եմ թողնեմ այս մեղքը, զորացրա ինձ, օգնի ինձ, որ կարողանամ այս վիճակից դուրս գալ։ Ու հավատում եմ, որ Աստված անպայման ողորմություն կանի, եթե մենք անկեղծ ենք ուզում ձերբազատվենք։ Մի օր մեկի հետ մեքենայով բարձանում էի Զեյթուն, մեկ էլ էս մարդը սկսեց ծխել, ասեց, ինչ կլինի, որ չծխես կլինի։ Չեմ կարում, ասի, ես ձև գիտեմ, որ հեշտությամբ կարաս էլ չծխես։ Մեքենան քաշեց աչքում, կանգնեց, շրջվեց հետ, որ խնդրեմ, ասա էլի, ասեցի, կասեմ, բայց մի հատ էլ հարցնա։ Ասի, ինձ անկեղծ ասա, դու սրտանց ուզում ես չծխես։ Էսի մտածեց մի քանի վայրկյան, ասեց, չէ, ուզում եմ։ Ասի, էդի մասած, հնարքը չի օգնի քեզ, ուրեմն, վերջ։ Մինչև մենք ներսից չուզենանք այդ բանը թողնենք, կախարդական փայտիկ չկա, որ մեր գլխին խփեն, մենք փոխվենք։ Մենք ազատ կամք ունենք, Աստված մեզ ռոբոտներ չի ստեղծել։ Մենք ոնց ազատորեն գնացինք այդ մեղքը գործելու, չէ՞։ Այդտենց ազատորեն է պետքա թողնենք այդ մեղքը։ Դրա համար առաքյալը ասում է, ուստի դեն գցելով, չի ասում ինչ որ մեկը կգցի, մեզ ասում, դուք եք այդ դեն գցողները, ուստի դեն գցելով ամեն ախտեղություն և չարիքի ավելցուկ, հեզությամբ ընդունեք ձեր մեջ սերմանված խոսքը, որ կարող է փրկել ձեր հոգիները։ Երբ որ մենք մեղք են գործում, սիրելիներ, Աստծո խոսքը մեր մեջից ինչ արում, հանդիմանում է մեզ։ Երբ որ մենք հեզությամբ չենք ընդունում այդ հանդիմանությունը, հակառակվում ենք Աստծո խոսքին, Աստված կողք է քաշում և մենք մնում ենք այդ մեղքի մեջ։ Մենք չենք ազատվի այդ մեղքից։ Մեղքից կազատվենք այն ժամանակ, երբ որ Տերը մատը դնում է այդ մեղքին, ասում է, ազատվի, հենց հիմա դու այս մեղքը գործեցիր։ Երբ որ մենք հեզությամբ հաշտվենք Աստծո խոսքի հետ, Աստված մեզ կմաքրի սիրելիներ։ Նարեկացին այդքան ասում է, չէ, այս մեղքերը մի օր մեկին մեր համլետ եղբայրը տվել էր, կարդացել է, այ մարդ, բա ասում եք, ես նարեկացին սուրբ է, կարդում է, ասում է, ես այսինչ մեղավորն եմ, ես եմ ենեմ, բա ո՞նց է սուրբ, չի հասկացել ինչը։ Նարեկացին խորն է գնացել, տեսել է, որ առանց Աստծո ես ամեն մեղքերն էլ մենք կգործենք ու այդ մեղավորն է։ Դրա համար միշտ Աստծո առաջ մեղավորներ գնանք, որ բուժում գտնենք, որ մաքրված ելնենք Աստծո առաջից։ Երբ որ մեկ իրան արդարացնելով է գնում աղոթելու, երբեք արդարացված հետ չի գա։ Հիշենք մաքսավորին ու փարիսեցուն։ Բայց ով որ իրան մեղավոր է գնում Աստծո առաջ, մեղքերով գնում ենք Աստծո առաջ, համարում ենք, որ մենք մեղավոր մարդիկ ենք, Տեր, քո ներման, քո բժշկության, քո լվացման կարիք ունենք, այդ ժամանակ Տերը մեզ կմաքրի, կսրբի։ Միշտ այս մտքով պետք է գնանք տիրոջ առաջ։ Խոսքը, ասում է, կատարողներ եղեք, և միայն լսելով մի բավարարվեք, մոլորեցնելով ինքներդ ձեզ։ Այսօր շատերը, քիչ առաջ այսօր երկու երիտասարդները իրանց հետ էի խոսում, հարց տվեցի, տեսա, ուր ասես գնում են այս խեղճերը։ Ասեցի, բա երեխեք ջան, չեք մտածում, որ դուք սենց չեք հաստատվի, որ եկեղեցին ասես գնում եք։
Ասի ծաղ ծաղիկը, որ տնգենք այսօր մեր ծաղկամանի մեջ, հետո հանենք վաղը ձեր ծաղկամանում տնգենք, հետո այն մյուս օր ընդեր, այդ ծաղիկը կթորշնի, այդքան մի տեղ մնա ու հաստատվի, որ աճի։ Հիմա շատ քրիստոնյաներ կան այսօր վազում են աճ ու ծաղ, մենք խոսքից արավ ենք, ինչ քարոզ ասես լսում են, ոնց ասես լսում են, լավ է, լսեք, բայց Հակոբոս Առաքյալը ուրիշ բան ասում։ Խոսքը ասում է կատարողներ եղեք եւ միայն լսելով մի բավարարվեք մոլորեսնելով ինքներդ ձեզ։ Այն քրիստոնյաները, որ ասում են, ահա, մեզ եմ ասում, այսօր եկան կաղոտքի, այս ինչ լավ քարոզեր կամ այս ինչ վատ քարոզեր, բավարարվեցի, հերիքա, հելեմ գնամ իմ տուն, կիսատ պռատա սիրելիներ։ Ասում է ինքնա խաբված եք դուք, եթե գալիս եք մենակ լսելու համար։ Առաքյալը ասում է խոսքը ոչ միայն լսեք, այլ կատարողներ եղեք։ Եթե մենք այդ խոսքը մեր լսածը մեր կյանքի մեջ չգործադրենք, մենք ինքնախաբեության մեջ ենք։ Մարդը ասում է, այնքան Աստծո խոս լսեմ, լավ է, հաճելի է, լավ է, բայց այդ լսածի համեմա դու ապրում ես, բայց այդ լսածը քո կյանքին ինչ օգուտ է տալիս։ Եթե դու կոնկրետ իրավիճակի մեջ հարց ունես, ու Աստծո խոսքով այդ հարցին լուծում չես տալիս, դու ո՞նց ես քրիստոնյա, ո՞նց ես կարողանում քո հոգևոր կյանքը ապրես, շարունակես ապրես, ապրել։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, Հակոբոս Առաքյալը ասում է, այո, տեսեք, Աստվածաշնչում գրված է, հավատքը մեր մեջ առաջանում է լսելուց, ինչ ենք լսում, ում ենք լսում, Աստծուն ենք լսում, թե ոչ, եւ ասում է, այդ լսելն էլ Աստծո խոսքից պետք է լինի, բայց Հակոբոս Առաքյալը շարունակում ասում է, մենակ լսելով դուք ինքնախաբված կլինեք, պետք է այդ խոսքը նաև կատարողներ լինեք։ Քանի որ խոսքը լսողն ու չկատարողը նման է մի մարդու, որ հայելու մեջ ակնապիշ դիտում է իր սեփական դեմքը, նայելով տեսնում է ինքն իրեն, անցնում գնում է անմիջապես մոռանալով, թե ինչպիսին է ինքը։ Այսօր երկու տեսակ հայելի կա, սիրելիներ։ Հայելիներից մեկը նյութական հայելինա, որը բոլորս մեր տանում ունենք։ Ինչ ենք անում, կանգնում ենք հայելու առաջ, տեսնում ենք մեր թերությունները, չէ՞։ Այսօր աշխարհում կարծեմ այդպիսի մի վիճակագրություն կա, որ մարդը, չգիտեմ, իր կյանքի քանի տոկոս անցկացնում է հայելու դեմը, հատկապես կանայք, մի ժամից ավել, որ շպարվում են, չգիտեմ ինչ են անում եւ այլն, հա, այսօր բայց կանած անունն ա դուրս եկել, տղամարդիկ էլ պատահ չեն, ուրեմն, այսինքն մեծ ժամանակը մարդը անցկացնում է հարդարանքի վրա եւ հայելու մեջ նայում է իրեն իր տեսքը, իր թափթփած տեսքը կամ չգիտեմ կոկիկ տեսքը։ Ճիշտ Հակոբոս Առաքյալը այս խոսքը ասում է այդ հայելու նման, ասում է՝ մի նմանվեք այն մարդկանց, որ նայում են այդ հայելուն, գիտեն ինչ թերություն ունեն կամ չունեն, մի քիչ հետո մոռանում են, ինչպիսին էին իրենք։ Ես որ երիտասարդ էի, մի շատ հին արեստավոր մարդ կար, եւ ես չգիտեմ, որ հայելիները տարբեր են լինում եւ հայելիները կրակով են փորձում։ Մի օր ասեց, դու գիտես ոնց են իմանում իսկական հայելին որն է, ասեցի, չէ, վարպետ էս ինչ, չգիտեմ ոնց է, ասեց, կրակով են փորձում իսկական բարձր որակի հայելին որն է։ Չի եղել ձեր կյանքում, հայելու առաջ եք կանգնել, մի քիչ չաղա ցույց տվե, հայելու առաջ եք կանգնել, մի քիչ ուրիշ ձևա ձեզ ցույց տալի, հանդիպել եք այդպես հայելիների, բայց ամենաբարձրակարգ հայելին այն է, որ դու լուցկին վառես կամ կրակը վառես, պահես հայելու դեմը, այդ կրակը քանի անգամ այդ հայելու մեջ արտացոլում է, նշանակում է այդ հայելին բարձրակարգ հայելի է, բայց եթե քիչ քանակ արտացոլում, ուրեմն անվորակ հայելի է։ Հակոբոս Առաքյալը ասում է, իսկ ով աչքերը հառած ազատության կատարյալ օրենքին եւ դրա մեջ հարատևում է, նա լսում է, չի մոռանում, այլ կատարում է, նա իր արածի մեջ երանելի կլինի։ Հակոբոս Առաքյալը ասում է, կա մի հատ հայելի, հոգու հայելին, Աստվածաշունչն է սիրելիներ։ Եթե մենք այսօր չնայենք Աստծո խոսքի մեջ, մարդը ոնց կարա իմանա, ինքը նախանձա, չարա, բարի է, ոնց կարանք իմանան Աստծո խոսքի միջոցով սիրելիներ։ Երբ որ մենք ամեն մեկը սկսում ենք Աստծո խոսքը կարդալ, մեր հոգու վիճակն ենք տեսնում մենք։ Աշխարհում այտենց հայելի չկա, որ մարդու սիրտը ցույց տա։
Հովանեսի ավետարանի մեջ ասում է, լույսը հայտնվեց, չէ, եկավ աշխարհ, ասում է, եւ այդ լույսը աշխարհ եկող ամեն մարդու լուսավորում է, այդ ի՞նչ լույսը, Քրիստոսն է սիրելին էր, տեսեք այսօր աշխարհի մեջ մի հատ արեգակ կա, այդ արեգակը որտեղ ասես լուսավորում է, բայց չի կարա մարդու սրտի մեջ մտնի լուսավորի, մարդու հոգու լույսը, մարդու սրտի լույսը, լույս տվողը Քրիստոսն է, որ երբ որ մեր սիրտը բացում ենք Աստծո խոսքի առաջ, այդ խոսքը գալի մեզ հանդիմանում է եւ Տիմոթեոս առաքյալին ասում է, ամբողջ գիրքը Աստծո խոսքն է, որ օգտակար է ինչի համար, խրատելու, հանդիմանելու, շտկելու, որ Աստծո մարդը կատարյալ ինչ լինի, կատարյալ ու ամբողջական լինի, բարի գործերի համար պատրաստ լինի, սիրելիներ։ Ուրեմն, ինչ մարդ եմ ես եւ ինչ մարդ եք դուք, մենք իրար արտաքին բաներ ենք նկատելու ասենք, բայց Աստված մարդու սիրտն անայն, մեր սիրտն անայն, որպեսի մենք իրական իմանա ով է, Լևոնը ով է իրականում, Լևոնը պետք է Աստծո խոսք արդա, որ տեսնի ով է ինքը իրականում, եւ չնմանվենք այն Հակոբոս առաքյալի ասած մարդուն, որ հայլում ես տեսնում եմ այստեղս ցեխոտ է, մի քիչ հետո հեռանում եմ ու մոռանում եմ, որ ցեխոտ էր, մաքրել է պետք, մենք երբեմն գալիս ենք քարոզի, այլ Աստծո խոսքի հետ հայլու առաջ տեսնում ենք, Աստված մեզ խրատում է, մատը դնում է այդ անհաճ, տհաճ տեղերին, չէ, մենք այս դռնից դուրս ենք գալիս, մոռանում ենք, ես էլ ձեր հետ միասին, շատ վատ բան ասա սիրելիներ, բայց ասում է, եթե ուզում եք երանելի լինեք, իմ կողմից, Տերն է ասում, մենք այդ խոսքը լսած, մեր կյանքի մեջ եթե գործադրենք, մենք երանելի կլինենք, ուրեմն աշխարհի ամենաանտիր քարոզը լսի, սիրելի քույրս, եղբայրս, թե հայրերից, թե ավետարանից, ամենաանտիր, ինչ գիտեք, ամենահռչակավոր քարոզիչների, ոչ մի օգուտ չի ունենա, եթե այդ քարոզը, փոքրիկ հատվածը, մի բառը, մի նախադասությունը կամ ամբողջական քարոզը ես իմ կյանքի մեջ չանցկացնեմ, չվերցնեմ ինչ որ բան այդ քարոզից, այդ խոսքից, եւ իմ կյանքի մեջ չօգտագործեմ, անպտուղ կլինի, սիրելիներ։ Տեսեք, եւս մեկ անգամ կարդամ Հակոբոս առաքյալի ասածը, տեսեք ինչ ասում, խոսքը կատարողներ եղեք եւ միայն լսելով մի բավարարվեք, մոլորեցնելով ինքները ձեզ, տեսեք, եթե մենակ բավարարվենք լսելով, մենք մեզ մոլորեցնում ենք, ոչ մեկ մեզ չի խաբում, մենք ընդնում ենք ինքնախաբեության մեջ, ուրեմն սիրելիներ, թե լսելը, թե այդ լսածի համեմատ ապրելը, սա բալանսի նման, մեր ոտքերը կարծես թե պետք է լինի, մարդը ոնց է քայլում երկու ոտքով, չէ, աջ ձախ դնելով գնում է առաջ, չէ, ճիշտ այդպես մենք պետք է լսենք եւ այդ լսածի համաձայն ապրենք, լսենք եւ ապրենք, լսենք եւ ապրենք, սա քրիստոնեական շնչառություն է կարծես թե, տեսեք մարդը շնչում է, չէ, ներշնչում է, հետո ինչ անում, արտա շնչում է, ախր բնության մեջ ամեն տեղ Աստված իրա հրաշալի օրենքները, կանոնները, ճշմարտությունը դրել է, որ մենք մեր աչքերը բացենք, ուզենանք տեսնենք, կտեսնենք ամեն ինչի մեջ, չէ որ Աստծո խոսքն էլ ասում, երկինք, երկիր, տիրոջ փառքն է պատմում, անհնար է մեկ ուզենա տիրոջը տեսնի եւ այդ ստեղծագործության բանով չտեսնի հանդարտ, ուրեմն սիրելիներ, Տերը թող զորացնի մեզ, որ մենք կարողանանք Աստծո խոսքը ամեն օր կարդալ, լսել Աստծո խոսքը եւ այդ լսածի համաձայն ապրել, գիտեք շատ կարևոր է այս բանը, երբ որ մենք գործադրում ենք, հիշում ենք, մարդը Աստծո խոսք չի կարդում, ասում է, բա Աստված ինձ չասեց, այդ պետք է կարդաս, չէ՞, որ Աստված իր խոսքից այդ մեղ գործելու պահին քեզ հիշացնի, ասի նայի, այն որ կարդում էր այս պահը նա եկել, զգուշ եղի, ուշադիր եղի, մեղ մի գործի, այմո, որ մենք չկարդանք, Աստված ո՞նց խոսա մեր հետ, Աստված չէ՞ որ արդեն խոսել է, գրավոր հայտնությունը, պատգամը տվել է մեզ, բայց մենք այս բանը պետք է իմանանք, որ Աստված մեզ մնացած բաների մեջ էլ առաջնորդի սիրելիներ, ուրեմն Տերը թող օրհնյալ լինի իր խոսքի համար, Աստված թող զորացնի ամենքի սիրելիներ, որ մենք այո արագ լինենք տիրոջ խոսքը լսելու մեջ եւ ծանրակշիռ լինենք թե խոսելու, թե բարկանալու մեջ, հա, եւ
Ամենակարևորը սիրելիներ, ինքնախաբեության մեջ չընկնենք, մենակ ասելով ես Աստծո խոս լսեցի, քրիստոնյա եմ, գնացի պատարագի քարոզ լսեցի, քրիստոնյա եմ, ոչ։ Լսացի համեմատ, կարևորը մեր կյանքերը շտկենք։ Եվ այդ կյանքը ամենաաննշան բաների մեջ է, կարևոր որ մենք շտկենք։ Ամենաաննշան բաների։ Եվ այդ աննշան բանը Աստված է մատը դնում, ասում, քո համար այս աննշան բանը կարևոր է։ Դու մինայի կողքինիդ, մի ասա, բա իրանց համար ուրիշ էր, են մեկ էսպես, ոչ, Աստված ամեն մեկիս հայտնապես ասում է մեր անելիքը։ Եվ շատ կարևոր է, որ ուշադիր լինենք, որ երբ որ Աստված այդ փոքր բանը ասի մեզ, դա կարողանանք լսել իրան և անել։ Չասենք, դե մենակ ես իմ համար, այ ինչի, թող բոլորն էլ անեն։ Տեր օրհնի ամենքիս, իր անվան ու պարգի համար, ամեն։ Ամեն։